Պարոն նախարար, Հայաստանում մեծածավալ ներդրումներ են սպասվում։ Այս հարցով հետաքրքիր է, այսինքն ինքը չի կարող երաշխիքներ, որ մենք այլևս գնալով ավելի քիչ վարկերտներ գրավենք Հայաստանը։ Իհարկե կարող են։ Ես տեսեք, եթե այնպես է լինում, որ քեզ մոտ գալիս են ավելի շատ ուղղակի ներդրումներ, բնականաբար պահանջը, որպեսզի դու պարկ վերցնես եւ պարկով քո ներդրումային պահանջը բավարարես, դա բնականաբար նվազում է։ Եթե մենք ունենանք ուղղակի ներդրումներ եւ հիմնականում դրսի աշխարհից եկող, դա շատ ավելի նպաստող պայմաններ ստեղծում է տնտեսական աճին։ Կառավարությունը խոստացել է մեզ այդ Երբ են լինելու Ռուսաստանի ցանկական Արբելեն կոնկրետ որ ներդրման մասին 30 գործարանները, որոնք Կարեն Կարապետյանի հետ պայմանավորվել են։ Կարծում եմ այդ հարցը պետք է ուղղակի գործընկերոջը Սուրեն Գարյանի հետագայում հավատի գործի։ Դինամիկայով մեզ մոտ 8% ընթացիկ հաշիվ հնարացուցանիշը այսօր նվազել է մինչև 2.8%-ից գնահատականի 2016 թվականի վերջում։ Դա բնականաբար նշանակում է, որ մեր ներմուծումը երբ որ կրճատվում է, պահանջը արտադրության նկատմամբ դրա հետ մեկտեղ կրճատվում է։ Պարտքի համար եմ ասում, պարտքի մասով, երբ որ սկսենք դոլար հավաքել շուկայից եւ պարտք վճարել մեծ կանանցով։ Երբ որ դոլարը չէ որ ասենք այդ շուկան սնվում է նաեւ այլ աղբյուրներից, այդ շուկան սնվում է նաեւ տրանսֆերներից, այդ շուկան սնվում է նաեւ արտահանումը։ Եթե արտահանումը տաճ ունի, դա նշանակում նաեւ ավելանում է առաջարկը դոլարի։ Եթե դու նոր պարտք ես վերցնում, բնականաբար նաեւ այդտեղ նոր արտադրություն է մտնում եւ հակառակը դու պարտք ես մարում, պահանջ ես ներկայացնում դոլարի նկատմամբ, որպես գումարը վերցնես եւ դուրս վճարումներ կատարում են նաեւ ներմուծման դեպքում։ Այս դեպքում պետք է համակարգված նայել, որպեսզի այդ ամբողջը համակարգված նայեք, լավագույնն այսպես ասած որպես բուտմատիկան վերցված ինդիկատորը դա անցիկ հաշիվ պակասող հնարան է։ Եվ ընդ որում ոչ թե կետային պետք է նայել դինամիկան։ Իսկ դինամիկան մեզ մոտ եղել է էական ճշգրտում, էական նվազում։ Ես նշեցի 8%-ից մեկ տարիների ընթացքում մինչև 2.8%։ Ընդունված կանոն է, որ մեր նման երկրներում հավասարակշիռ դիրքը 4-ից 5% է, նույնիսկ մենք դրանից է ցածր։ Այսինքն դե այդ պայմաններում ես չեմ կարծում, որ նույնիսկ դուք էլ ինքներդ եք կզգաք, որ դրանի նկատմամբ էական ճնշումներ չկա։ Պետական պարտատոմսեր պատրաստում եք թողարկել, որտեղ մամուլը գրում է նրան։ Դա մշտապես պետական պարտատոմսեր 300 միլիոն մասով 300 մամուլի 300 միլիոն դոլարի։ Այս պահին մենք նմանատիպ սցենար չունենք, որպեսզի 300 միլիոն, ես ճիշտ հասկացա, դուք նկատի ունեք արտաքին շուկայում պետական պարտատոմսեր թողարկումը չունենք։ Բայց նորից եմ ասում, մենք մշտապես շատ ագրեսիվ ենք լինելու, մեր գործընկերների հետ լինելու ենք որոշումներում, եւ դա ընդունված կանոն է, որ պետք է դու արտաքին ներդրողներին մշտապես վստահեցնես, որ քո քաղաքականությունը ինչ որ կատարել ես, դա ճիշտ է, ճիշտ ուղղությամբ է շարժվում, որպեսզի երբ որ պատեհ պահը լինի եւ դու մտնես կապիտալի շուկա, լավագույն գնով կարողանաս քո պարտքը թողարկես։ Չէ, չենք կարծում, նախապատվություն հանելը կարծում եմ ճիշտ մոտեցում է, մի քանի հաստատներով։ Առաջինը, որ ամբողջ աշխարհի փորձը փաստում է, որ նախապատվություն գնային նախապատվություն տալով դա ճիշտ գործիքը չէ, որ դու տեղական արտադրությանը խթանես։ Անդորում այստեղ պետք է հաշվի առնենք այն իրավիճակը, որ մեր երկիրն է, ԵԱՏՄ պայմանաիրավական ձևակերպները այնպիսին եւ պարտավորությունները այնպիսին են, որ մենք չենք կարող բացառապես տեղական արտադրություն տալ։ Նաեւ օգտվեն բելարուսական, ղազախական, ղազախ-կырգызական, եւ այդ законодательством եւս օգտվում են այդ 15% առավելությունից, հետեւաբար հարց է առաջանում, ինչի ես պետք է նաև այդ 15%-ը ես խթանեմ ներմուծումը։ Շատ ավելի ճիշտ է, որ այս միջոցները օգտագործեմ նպատակային եւ առաջարկի քաղաքականության միջոցով, ուղղակի ես փորձեմ այլ ձեւ մեր տնտեսվարողների առողջության վրա ազդելով իրենց ավելի դարձնեմ արդյունք եւ ոչ թե գնային նախապատվություն։ Տոկոսային գիտեք, մեր համակարգը իդենտիֆիկացնում է տնտեսվարող սուբյեկտներին որպես ռեզիդենտության ստեղծում։ Այդպես Եվ խնդրում եմ դեպի կամերան։ Այո, դե հարցը այստեղից։ Այդ իդենտիֆիկացնում է տնտեսվարող սուբյեկտը։ Եվ այդտեղ մենք տեսնում ենք, որ եղել են դեպքեր, որ մասնակցել են ռուսական ռեզիդենտալ ընկերությունները, հիմնականում բացօրինի մատակարարման դեպքերում եւ եղել են մեկ-երկու բելարուսական ընկերություններ, որոնք եւս մասնակցել են։ Ապրանքախումբը դժվար է իդենտիֆիկացնել, դրանք ներկայացնում են ըստ սերտիֆիկատի։ Իդեպ այստեղ պետք է նշեմ նաեւ երկրորդ վարդույթը մեր տնտեսվարողների համար, որովհետեւ որպեսզի մենք փաստենք, թե տվյալ ապրանքը
որ երկրի ծագումը ունի, ծագումը ապահովում է ծագմասերտիֆիկատով եւ արտահանման դեպքում, այսինքն ռուսական, բելարուսական եւ ղազախական ապրանքները նրանք ունենում են այսպես փաստաթուղթեր, որոնք որ ծագումը ապահովում են, իսկ մեր դեպքում դա միայն արտահանման դեպքում է, սա եւս տեխնիկական խնդիր է։ Պարոն Արամյան, ձեր ղեկավար Կարեն Կարապետյանը կառավարությունը հայտարարեց, թե չպետք է արժի ծառայություններ մատուցել կամ տեղեկություններ, որ գերատեսչությունների ղեկավարները լցված են արտադրական աշխատանքներով։ Ձեր կարծիքով սա ձեզ վերաբերում է, որքան չէ վերաբերում, այսինքն դուք Ոչ մի քան։ Բանում էր վերաբերում։ Պետք է հացնել պարոն Կարապետյանը, բայց ասում եմ դրողակի գործը, որպեսզի նախապես քանի որ մենք տեղափոխելու ենք նախընտրական ժամանակահատված, որպեսզի չլինի անհատական չդաշնամուրը, որ ոչ գործի դա օգտագործել եւ ի վնասն ոչ թե ի նպաստն է որևիցե կուսակցություն այլ դա շատ ավելի բարդ, որտեղ արգելվում է վարչական ռեսուրսները օգտագործել այդ նպատակին, դրա համար այդ գործում է որպեսզի նախապես այդպիսի բաներով ես կարծում եմ որ Դուք այսինքն ձեր գերատեսչության աշխատողներին չեք հորդորում գնալ ՀՀԿ-ի օգտին քվեարկել։ Պարոն նախարար, այս տարի նախատեսվում է լրացուցիչ ևս մոտ $350 միլիոն վարկ կտակել, վարկ վերցնել, վարկային միջոցներ։ Մոտավորապես, այսինքն հիմա մոտավորապես 5.9 է, մոտավորապես 6.250 է նախատեսված։ դա ամբողջական պարտ։ Այո, պետական պարտ։ Վերջին տարիներին Հայաստանը շարունակվում է խոշոր ծավալի պատկի կուտակում։ Երկու հարց ունեմ այս կապակցությամբ։ Ձեր կանխատեսմամբ, գնահատմամբ ինչքան ժամանակ կշարունակվի նման պատկերը, որ Հայաստանը ստիպված կլինի նման ծավալի, խոշոր ծավալի պատկեր կուտակել եւ սպասարկման հետ կապված մենք գիտենք, որ 18-20 թվականներին այսպես պիկն է, եթե չեմ սխալվում, չկարող եմ ասել, շնորհակալություն։ Նախ առաջինը, քանի դեռ պետությունը հատուկ քաղաքացիական շրջանակներում ունի դեֆիցիտ, ակնհայտ է, որ դեֆիցիտի ստանալիները դա պարտքի ներդրման միջոցով է։ Մակրոտնտեսական ընդունված թեորիա, եթե քո խնայողությունները ավելի պակաս են, քան թե ներդրումը, բնականաբար դու պետք է օգտագործես նաև արտաքին խնայողությունները, արտաքին խնայողությունները չեն բավարարում, որպեսզի դու քո ներդրումները իրականացնես, ծախսումատիկ նշանակություն, այսինքն մենք քանի դեռ մեր խնայողությունը ավելի պակաս կլինեն, քան ներդրման բնականաբար բնականաբար մենք պետք է պարտ վերցնենք կամ արտաքին խնայողությունները օգտագործենք։ Պարտքը վտանգավոր է թողել, կարծում եմ, որ ոչ վտանգավոր չի, որի մասին բազմիցս անգամ մենք խոսել ենք, որոնք 3 օր առաջ բոլոր սեղանքանական ժամանակ ես նաև վերցի հարաբերական ցուցանիշներ։ Այդ ցուցանիշներով մենք երևս կգտնենք նվազ պարտքի դեպքում ունեցող երկրների շարքը։ Դա զուտ ներկայարժեքն է պարտքի արտահանման հարաբերությամբ, բոլոր ցուցիչներով դա նաև հարաբերական մենք գտնենք նվազ պարտքի դեպքում Աննախարար, կասեք այդ պիկային ժամանակը, երկու հարց ինչքան եք վճարելու, տեսեք, այդտեղ մարման բացարձակվի 500 միլիոն ամենամեծ եվրոպական տոմսերն ուղարկվել են 2017 ես պետք է մարին 2020 թվականին 500 միլիոն $, մարել են 20 թվականին իրականում ինչ է կատարվում, ամբողջ աշխարհում ընդունված կա բուտմաթր կարողը, որ ընդունում ես դու համար շուկայի ամենալավագույն կոնֆետը, որը պետք է պարտը վերաթողացի, եւ այդտեղ ասենք այդ պարտը այդքան ավելի հեռու անցնի, դեպի ավելի հեռու ապակած։ Դա կոչվում է պարտքի կառավարման ամբողջ աշխարհում կա, այդպես չի, որ պարտադրված է սրնում, որ այդ պարտքը ամբողջությամբ մարդ է։ Հնարավոր է գնանք մենք մեր կանխիկ խոսքերի, հնարավոր է 200 միլիոն խոսենք կամ 100 միլիոն վերցնենք, նորմալ մնացածը ներքին ավելի Ինչքան է նախատեսված պիկային 500 միլիոն, ես ասացի։ Դրամի վրաճությունով չեք սպասում։ 500 միլիոն դա կախված է, գիտեք, կախված է նրանից, թե ինչպեսին կլինի շուկայական իրավիճակը։ Ես կարծում եմ այս պահին մենք խոսենք 20 թվականի մարման մասին, բայց ուղղակի դա ամփոփենք ամբողջ միջնակարգ ծախսերի ծրագրում։ Ներկայացնենք, որ 18-ից 20 թվականներին ինչպեսի սցենար են նախատեսում, դեռևս աշխատանքները ունեն բազմաթիվ իտերացիաներ են անում, որ որն է ամենալավագույն տարբերակը, բայց ես նորից եմ ասում, միջազգային ֆինանսական շուկաները ծառայում են նաև տարբեր ինֆորմացիա։ Ես օրինակ բերեմ, երբ որ Թրամփը ընտրվեց, ոչ մեկ չէր ակնկալում, որ եթե Թրամփը ընտրվի, ինչպիսի արձագանքեն շուկաները, որտեղ եթե Քլինտոնը ընտրվեց, ես վստահ եմ, որ շուկաները այդպես չէին արձագանքել, որովհետև Թրամփի ծրագիրը, տնտեսական ծրագիրը իհարկե տարբեր Քլինտոնի ծրագրից։ Հիմա այդպիսի իրավիճակներ կարող են ապագայում ևս հայտնվել։
Պարոն Մենք Արամյան, պետք է մեզ համար ընտրենք ամենանախապատվելի, ամենաընդունելի կետը, որի դեպքում մենք կարող ենք Կա ինչ որ տարեթիվ, երբ որ Հայաստանը կորոշի այլ պարտք չվերցնել։ Կա ինչ որ տարեթիվ, որ Հայաստանը կորոշի այլևս պարտք չկուտակել։ Նման դա բախտ է։ կա։ Այդ դեպքում դա այդպիսի բան նույնը ոնց որ ասենք Միացյալ Նահանգները որը ոսկսել է պարտքերներ ասենք դերևս հազարամյակներ առաջ, ասենք 1800-ական թվականներից է դա սկսել պարտքերել։ Նույն հարցը կարծում եմ տեղին չէ, ասենք արդյոք Միացյալ Նահանգներ, որը որ այսօր պարտք են, նույնիսկ հնայի 100%-ը ասում են 140%-ը շրջանակներն են Միացյալ Նահանգների պարտք հնացուցանիշը։ Դա ճիշտ է, որ դա ամբողջությամբ պետք է Գիտեք ինչ է, եթե մենք կլինենք հասնենք նույնավիճակին, երբ որ մեր ընթացիկ հաշվի պակասությունը կդառնա հավելորդային, մեր դեֆիցիտը կդառնա հավելորդային պետական բյուջեի, այդ ակնհայտ է, որ մենք որտեղ կդառնա կապիտալ ներմուծող կամ վերցնող, այդ կլինենք կապիտալ արտանող, բայց որովհետև մենք այդպեսին լինենք, մեր մեկ շնչի բաժանումը խնա պետք է շատ ավելի բարձր լինի, եւ մեր պահանջները այդ խնայողությունների պետք է շատ ավելի ծանր լինի, քան թե Պարոն Արամյան, փաստացի իման չեք աշխատելու Սերժ Սարգսյանի համար։ Պարոն Արամյան չէ։ Պարոն Արամյան, պարոն Արամյան, Աշխատել եք թե չէ։ Ես աշխատել եմ, եթե հանրայնություն, եթե մեր կուսակցությունը կգտնի նպատակահարմար, որ ես պետք է դադարեցնեմ միաժամանակ գործունեությունը, եւ պետք է անցնեմ կուսակցական գործողություն, հասկանալ։ Գետալի մորը հրապարակել, վստահ եմ, Պարոն Արամյան Հայաստանում պարոն Արամյան, կարող եք դատեսնել մինչև 3 եսի աշխատանքով սերմակի վերքերին որովհետեւ որովհետեւ